Ողջույն իմ շատ սիրելի բարեկամներ ջան, այսօր մենք պատրաստելու ենք կիևյան կոտլետներ հավի կրծքամսով։ Մեզ հարկավոր է կտրատել, որ մսաղացով աղանք։ Պետք է մսաղացի ամենամանր ատամներով աղանք։ Ազդրամիս հարկավոր չէ, միայն կրծքամսով ենք պատրաստելու։ Միսը աղալուց հետո ավելացնում ենք սոխ։ 1 կիլոգրամ կրծքամսին հարկավոր է 100 գրամ սոխ։ Ուղղակի ես շատ եմ սարքում, ես չափաբաժինը կգրեմ 1 կիլոգրամ կրծքամսի համար։ Հարկավոր է 100 գրամ սոխ աղալ։ Սոխ աղալուց հետո մեզ անհրաժեշտ է թրջել լավաշը։ Մենք նայում ենք, եթե լավաշի վրա կա շատ կարմիր հատված, ինչպես այստեղ է, պետք է հեռացնենք, որ ֆարշի մեջ սև կետիկներ չլինի։ Հեռացնում ենք շատ կարմիր մասերը։ Երկրորդն էլ կստուգենք։ Հեռացնում ենք այս մասերը, որտեղ շատ կարմիր է։ Մեկ կիլոգրամ հավի կրծքամսի համար մեզ անհրաժեշտ է 1 հատ լավաշ։ Իմ դեպքում 2 կիլոգրամը։ Ես մի քիչ շատ եմ անում, բայց բաղադրատոմսը ես կգրեմ 1 կիլոգրամ ֆարշի համար։ Կաթով թրջում ենք։ Շատ չենք ավելացնում, որ ինքը ջրիկ չստացվի։ Ավելի լավ է պինդ լինի, մենք հետո կաթ ավելացնենք, քան ջրիկ լինի եւ չկարողանանք ձևավորել մեր կոտլետները։ Ես հիմա ցույց կտամ, թե ինչ ձև պետք է ստացվի։ Անհրաժեշտ է աղալ լավաշը։ Անհրաժեշտ է 2 անգամ ֆարշը աղալ մեքենայով։ Ավելացնում ենք աղ 2 հատ ձու։ Եվ լավ պետք է խառնել։ Միջուկը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է կարագ եւ ընկույզ։ Ընկույզը բլենդերով կանցկացնենք, բայց շատ մանր չենք անում։ Փոշիանման զանգված, որ չստացվի։ Մի քիչ ավելացնեմ։ Մեզ պետք է որ ստանանք այս ձևի զանգված։ Ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր։ Ընկույզը ավելացնելուց հետո մեզ հարկավոր է որ լավ խառնենք, որ միասեռ զանգված ստացվի։ Մենք պատառաքաղի օգնությամբ կխառնենք։ Միջուկը արդեն պատրաստ է։ Սկսում ենք ձևավորել մեր կոտլետները։ Ֆարշը կպչող հատկություն ունի, պետք է աշխատենք անպայման ջրի օգնությամբ։ Ձեռքերը թեթև ջուր ենք անում, վերցնում ենք ֆարշը, ափի չափ, շատ մեծ հարկավոր չէ։ Տալիս ենք գնդի տեսք,
մեջտեղի հատվածում փոսիկ ենք անում և տեղադրում ենք մեր միջուկը։ Եվ տալիս ենք կոտլետի տեսք։ Ձևավորում ենք կոտլետը։ Եվ տալիս ենք գեղեցիկ կոտլետի տեսք։ Սկսում ենք պատրաստել մեր կոտլետները։ Ինչամեզ անհրաժեշտ 2 ձու, մի քիչ ջուր ենք ավելացնում ձվի վրա և լավ խառնում ենք։ Այնուհետև ալյուրին ավելացնում ենք աղ, սև բիբար։ Եվ խառնում ենք։ Սկսում ենք պատրաստել մեր կոտլետները։ Ձեռքերը մի թեթև ջուր ենք անում, վերցնում ենք կոտլետը և այս ձև ժողովուրդ ջան։ Ալյուրի մեջ։ Նորից ձվի մեջ և բաքսիմատի մեջ ենք ուղարկում։ Բաքսիմատով այսպես գեղեցիկ տեսք ենք տալիս։ Ձեռքով ափի մեջ այս ձև ենք ստանում։ Երկրորդ անգամ մենակ պետքա պանիրովկա անենք։ Նույն ձև վերցնում ենք կոտլետները, սկզբից ձվի մեջ և նորից պանիրովկա ենք անում։ Եվ տալիս ենք գեղեցիկ տեսք, ափի մեջ որ լինի ինքը։ Կոտլետները պետք է տապակել առատ ձեթի մեջ։ Տապակեմ և ձեզ միանամ։ Արգելի հետևորդներ, ոնց որ խոսք էինք տվել, հիմա Ջուլիայի պատրաստած կոտլետները կփորձենք ու կտեսնենք ինչ ձև են ստացվել։ Ամենաառաջինը ժողովուրդ ջան, հիմա օպերատորը ցույց կտա ինչ ձևի է ստացվել ու ամենաառաջինը կտրվածքը հիմա տեսնենք ինչ ձևի է։ Արդեն զգացում է, որ ինքը շատ լավ է ստացվել։ Հիմա լստե նայեք ժողովուրդ ջան, մեջի սոկը եւ հաջորդը։ Հիմա կփորձեմ։ Շատ համեղ է ստացել ժողովուրդ ջան։ Այս որ ժողովուրդ ջան, էլի եմ կրկնում, ես իմ ամենասիրած բանը, որ այսպես չարչարում ենք, վերջում նստում ենք ու հավվեսին վայելում ենք, դե գնացինք վայելելու։